Բարի երկու հարգելի հեռուստադիտող։ Սկսում ենք 2013 թվականի ռևոլյուցիա հաղորդաշարի առաջին թողարկումը։ Բառը պաշտոնապես մեկնարկում է նախագահական ընտրությունների քարոզարշավը։ Շատերն արդեն իսկ առաջիկա հանտրությունները գնահատել են ոչ մրցակցային, ոմանք╚ համարում են որ տեխնացուների միջև սուր պայքար է ընթանալու եւ պնդում որ փետրվարի 19-ին Հայաստանը կունենա նոր նախագահ։ Վերջիններից կարծիքին է նաեւ Հայաստանի Հանրապետության նախագահայի տեխնացու ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյան։ Շնորհակալեմ պարոն Հովանեսյան, մեր հրավերն ընդունելու համար։ Բարի բար երեկո, բարի դարի, բոլորիդ։ Շնորհակալեմ, շնորհակալեմ։ Պարոն Հովանեսյան, այս տարի փաստորեն ամանորը անցկացրեցի Հայաստանում։ Իհարկե, ոմանք ասում էին, որ աշտապես դուք նշել եք ԱՄՆ-յում Ձեր հարազատների հետ եւ այս տարի պայմանավորված նախագահական ընտրություններով որոշեցիք Հայաստանում նշել այդպես է ալ ոչ մի անամոր է մեր մոդեկտեմբեր 31-ը իմ մայրիկի վարդիթերի ծնտեն տարեդարձն է եւ մենք նախնդրում ենք երբ հնարավորը միասին անցկացնել այս տարի երեխաները եւ անմիջական ընտանիքը հավաքվեց հայաստանում մայրիկին այդենի մախտանք ուղարկեցինք հերախոսային սկայպային դรามար մենք այստեղ ենք բայց այո նաև գե պայմանավորված երկրական կորձընթացներով նախակայական նախնդրական վիճակով այո որ ես ինձ դեղումնի նաեւ պատրաստվեի առաջի գործընթացին փիար նպատակ չէր հանդիպել բայց ոչ մի փիար նպատակ չէր հդաբնում հիմա ամերիկացիները դարիներով պատրաստվում են ը նախ անդրուտյան մեզ մոտ ամեն ինչ վերջերոբեին է մնում ինչ որ ոսկե միջին դի귿ն է կամ դրա համար կոնը մի քանի ամիս որոշեցի դրամատրելս նախնդրական նախապատրաստական աշխատանքներ։ Չնայած արդեն ավելի քան 20 տարի մոտ 20 20 տարի այդպես ավելի քան 20 տարի Հայաստանում եկ եւ կարծես թե այն փսիտությունը դեռ ամբողջովին չի կարмарվել հայկական իրականության, ասենք շատերի գնահատմամբ, ձեր մտածողությունը, ձեր ուղերձները հանրության համար խորթ են, պոետիկ են ան իրական են, ռոմանտիկ են, այսպես տարբեր բնորոշում այնուամենայնիվ Ձերքին այս վերջերս ասաց, որ դուք շատ ռոմանտիկ եք եւ որ ինչպես որոշեցիք, դուք դուք որոշեցիք հարմարվել հայ իրականությանը, թե ամերիկյան այդ մտածողությանը հարմարեցնեք հայ հասարակությանը։ Ա, Լավ հարց է, բայց ես չեմ կարծում, որ Հայաստանը ունի մի ուժար դիեզերական մեկ հատ իրականություն մենք բոլորս գիտենք որ Հայաստան ունի թե լուիս թեստվեր Հայաստան ունի անսյալ եւ አባካ ունի አванտույտներ եւ նաեւ ժամանակագից պահանջներ եւ մենք դա դիտում ենք մեր մեր ամենօրյա գյանքում բարձաբես մեր ազգը մեր բედությունը ունեցել է շատ դժվար դժպախտ մոցիոն հայրենազրկում ցեղասպանություն սպյուր խոսում ենք ད་արբեր արո, արոգան արոգանություններով ակսենտներով Ա, բայց ես այս 20 եւ ավելի դարիների ընթացքում ուղակի որտնվել եմ ժողովրդական այսպես զորակցությամբ, աջակցությամբ, որովևէ մեգա խտրականություն իմ նկատմամբ չի գիրարել իմ արևմտահայ մի փոքր այսպես մアドուսման համար, բայց կարող եմ ասել, որ այո, ես ելում եմ ինձ հետ իմ բնավորությունը։ Նույնիսկ ավելի շահեկան է եղել, չէ, արևմտահայ լինելը։ Այո, չգիտեմ, դա ճիշտ որոշում եք կահանարումով թե չէ բայց փորձել եմ հավատարի մնալ նաև իմ գրթությանը իմ մասնագիտությանը իմ այսպես արժի համագարկ համագարկին եւ ինձ չգեղձել ըը ամ շատերի համար անսովոր է ձեր այդպես անծանոթ մարտկանց ձերքովoverline նույնիսկ հասարակական տրանսպորտում որoverline է հարցնում պլաստիկներից ընտանիքից եւ այլն անծանոթ մարտկանց ճիշտն ասած բոլորը գնահատում էին որ դա PR տեխնոլոգիա է որտեվ այնուամենայնիվ ամերիկայում է այդպես չի որ անծանոթ մարտիկoverline նույնիսկ շատ հաճախ ընդհանրապես ան տարբեր են դա տեխնոլոգիա է թե անկեղծ դա ես եմ Դա ես եմ, ը զอมնակի անցած ընդրություններում ասում եմ որ Ռաֆին Հադու կարևմտյան տեխնոլոգ, ինչ տեխնոլոգիստներ, բերել բոլի տեխնոլոգներ, այդպես բան չի գալ, դա ինքնաբնավորությունն է, մարդ կարող է իր տեսագետը ունենալ այդ բնավորության արդյահայտման նկատմամբ, բայց ես համարում եմ որ Ժբիդը եւoverline բարևը իհարկեoverline բարևն աստունն է, բայց բարևը աստունն է եւ մենք որ խոսում ենք որ հայրենիքը միայն հող չը, միայն սրփաដաշ քար չը, այլ հայ մարդն է։ Այդ հ, հայ մարդը պիտի ոչ միայն հարկանքի առաջանա օրենքի դակ, համանահդրության պաշտպանվի, ինքը պիտի իր համակողակացու նկատմամբ ունենա նորմալ սիրո մոդեցում։ Իհարկե, բայց մի քիչ շատ չէ, երբ որ հասարակական տրանսպորտում նույնիսկ մարդիկ չեն հասկանում, ասենք է տվումեր ցանոթ, էկ ցանոթ չեք, որովհետեւ երեխաների պստիկներից մեծերս չեք հարցնում, այսպես կաննի, որ այդ 20 տարիների ընթացքում մեծ փոփոխություն կա, եթե ոմանց համար դա դարերնագ է, ուրիշները հարցնում են, մենք ցանոթ ենք, որoverlineվում ենք իրար Ա կոնե ինքը բարևը բադասխանողների մեծ մասը հիմա ընդունում են այդ բարևը եւ մի բան ուզում եմ հստակեցնել։ Պեստա ցայն বেরել է որոշակի։ Ա ցայնի համար ես տա չեմ։ Որովհետեւ այդ պիսով նայvend գծում եք որ որոշ հայստանյան այդպես ընդգծվում է որ 1 տեն կոպի դրամ, դրանով բարեկիրթ բարեկրթությունն է կընդգծում։ Չեմ համ համաձայն չեմ այնարումը որ ոմանք կարող է դա խորթ համարյան, բայց ընդանուր առմամբ հանրային տրանսպորտից ոչ մի չէ, որ կարծում եմ, որ անցալումը եղել է ընդանուր առմամբ շատ դրական, եւ մի հոգով չէ որ գարուն գալիս է, բայց ես կարծում եմ, որ նաեւ նոր ցերունթը բացվում է, նոր ցերունթը հասկանում է, որ սա հաղորդակցության, սա ոչ թե խոժոր դեմքերի, այսպես խավարի մեջ բողոքելու, սերունթը եւ տարաշրջանը այլ իրար հետ հաղորդակցվելու աստված դա որ այս համագարկային տարաշճանը ինտերնետը համացանցը այո որ մենք այդ մարդկայնությունից չզրկի պարոն վանեսյան քաղաքական որոշ անդրադարձ իմա նախագահական ընտրություններին դուք հայտարարեցիք որ առաջադրվելու եք որոշել եք առաջադրվել սակայն հայտարեցիք նաեւ որ սա ծեր առաջին անգամ եւ վերջին անգամ առաջադրումն է Առաջինը հասկանալի է, որ որովհետև գրանցման խնդիր կա պես տեխնաձու։ Ինչու վերջին անգամ, որովհետև դուք 54 տարեկան եք, եթե նույնիսկ ապարտություն լինի, կլինի 59-ի 5 տարի անց, այսինքն ինչու եք այդպես վերջին անգամը fix-ել։ Հա, մի անգամ, մեկ անգամ ես պիտի մասնակցեմ։ Ինչու։ Որովհետև համարում եմ, որ 5 տարին բավական է որ Հայաստանը ունենալով իր առաջի դյուրը ᱥամանադրական նախակա այս 20 տարիների ընթացքում որ այդ նախակա Զարայելով Շարկային հայմարտում պիտի կարողանա այնպես ժողովրդավարական, իրավական, բարեգեցիք երկիր ստեղծել, որ 5 տարի անց ինքը պետք չունենա վերընդրվելու։ Ես համոզված եմ, որ մեր հասարակությունը <body> որ այսպես ցիկլը հաստվում է այսպես բերի վայրումներից հետո պիկային դի, որքան أشադերը համարում են որ անհավանական է կամ կանխորոշվածը, ես հերքում եմ այդ կանխորոշվածության արհեստական վարկածը, կանխորոշվածը միայն աստծո պատկամը եւ որոշումը, թող ոչ մեկը իրեն բայզարադես կամ մարկարե չդվա և նաև Մարտուկյանը, Հայ Մարտուկյանը այս ահկադությունն անկորոզությունն արդակախտ եւ այլ միայն ցույցանից ծուցան, չէ, վիճակագրություն չէ, սա իրական մարդկանց խնդիր է եւ ես կարծում եմ, որ ժամը եղել է, եղել է, եղել է որ հայ մարդը հայաստանի քաղաքացին 20 տարվա ընթացքում առաջի անգամ, եթե շատ ուզենա, իր խոսքը եւ գործը մեկանի եւ ասել եմ, ի վերջո գրգնեմ զեսմոտ սաթիկ, որ այն մարդը, որ Փեդր Վարդաստան 18-ին տանը նստի, դա իր իր ավունքն է, բայց չմասնակցելով այդ գործընթացին, ֆոտոգրաֆի չգրի, թո մեկը իր ուզած տեխնազույի շնորհակալություն ես ասում եմ, որ նա ով դա անի, թեգուս կարողը ամենամահկուց սիրտ ունենա, գամա թե ագամա ինքը որոշում է, որ այս Հայաստանը պետք է շարունակվի։ Ես համարում եմ, որ Հայաստանը մեկ է, mec mec իմ բարերը խեղաթյուրում են, mec Հայաստան գա։ Բայց այսինքն Ռաֆի Հայաստան եւ Սերգի Հայաստան մտակետի ունեն։ Mec mec երգիր գա, այսինքն։ Mec երգիր գա, բայց իմաստ եւ այն, որ հետեվելը իմ դիցագրությունը, թե ազգային հարցերում թե ժողովրդավարական քննին են Ղազակացիական իրավունքների պաշտպանության, գիտեմ, որ ես հավատացյալն եմ, mec միասնական ժովերտի եւ ազգի բայց մենք գիտենք որ ունենք երկու դարբերակներ այդ հայաստանի ունենք լույսի եւ ստվերի ունենք իրավունքի եւ ողորմության ունենք մի շա, մի փոքր խմպի հայաստան որը որը ծարայեցնում է երկիրը իրեն եւ ունենք հայաստանի պատկանող այդ այ քաղաքացու պատկանող այդ հայաստանը որ այնքան է ռոմանտիկա չէ որքան հայաստանյան հրամայական որտեղ այս տեմպերովը շարունակենք 5 տարի հետո պետությունը շատ ված վիճակում գտնի նույն արդակ հախտով բոնոյանցյան բայց այսպես որ խո ռոմանտիկայի մասին խոսում էինք հա դուք խոստանում եք ընտրական հեղափոխություն իրականացնել եւ չի պոստանում։ Ես ասում եմ, որ այս ժողովուրդ իրեն պետք է պատրաստի այդ ընդդրական Քաղաքական ընտրությունների ժամանակ, պարոն Հովանեսյան, դուք ասում եք, սարերը շրջելու, հա? էսպիսի քարքոխոսով դուք հանդես եկաք եւ դրա համար են մարտիկ մտածում, որ անիրական են ձեր խոսումները եւ իդեպ ձեր քուսակիցներից մեկը այսպիսի հայտարություններ արել, որ բացառվում է, որ Ռաֆի Հովանիսյանը կարող է որևիցեւ մեկի օգտին հանել իր տեխնատությունը, նա մեր ժողովրդի արևմտյան Հայաստանի, արևելյան Հայաստանի, Արցախի եւ Ջավախքի ժավ, հավակական տեխնատուն է, որն անդիմադիր է եղել բոլոր երեք ազգահաղաղաներին, իհարկե վիճելի է, բոլոր երեք ազգահաղաղաներին Այսինքն ձեր կուսակիցը հայտարում է, որ արևմտյան Հայաստանի արևելյան Ջավախք Արցախ Հայաստանցուն, ասենք, անիրական չն էսպիսի ռոմանտիկ հայտարարությունները։ Ինչու? Գիտեք, հայաստանցին, եթե եթե ասենք մենք հարցում բարձր իրական փոփոխությունները ուզում։ Իրանական խոսքերը, ասենք Վահվանի, Վահվանից մենք կխոսենք այդ իրական փոփոխությունների մասին։ Ջավախքում ասենք, թե ոնց։ Այդ թե ինչպես օրինակի համար էս э إس порի գամ վազի գամ բյուջեի ճարբը պիտի հանենք եւ այդ խնայողությունները եւ սֆերի բերման Ասինք կրճատեն գործողումները, աշտոնյաները եւ այլն եւ այլ բայց չէ, որ միրո բե դուք ասում եք կոնկրետ չեմ, ասես շատ կոնկրետ վավանից կխոսենք, թե ինչպես այդ pedagam բյուջեի ճարբը պիտի հանենք, ինչպես պիտի սֆերը բերենք եւ հարգենք, ինչպես ինվեստիցիա պիտի բերենք աշխատայեղ ստեղծելով եւ մարդկանց դալով իրենց հաստանելի գենսաթոշակը աշխատավարձը եւ ոչ, ոչ ողորմություն շատ կոնկրետ պիտի խոսենք բայց դա չի նշանակում դա չի նշանակում որ մենք պիտի ունենանք նաեւ մեր pedության մեր ազգի համար նպատակներ եւ այո մենք աստվածաշնչյան հղում կա դարեցինք սարեր շարժելու որ պիտի ունենաս թե հավադը թե սերը ճեղով շարժել ፓստորը եթե ազատ արթար ընդրություն եղած լիներ թե 5 տարի առաջ թե 5 տարի առաջ ԵՒ, թե թեգոս ուտա ամիսարաջ ժառանգությունը շատ ավելի մեծ ներգրավվածություն կունենար ըստ ժողովրդի քվեի բայց մենք գիտենք որ 20 տարի մենք գտնվում ենք ոչ թե դեյյուրի այլ դեֆակտո իրականության մեջ ու ուրեմն կամ դու գողացես այդ դեֆակտո իրականությունից եւ գնաս դուն եւ քո բախտը գանի ձերս խավարը գանի ձերս ոչ մի բան չի ասանի կամ բայքարը կշարունակես եւ մենք ժարանկությունը դուք հղում եք անում Զարույփոստանջանեն, Անահիտ, Արմեն, Արմեն Ստեփան, Լարիսան հին եւ նոր սերունդերի եսված պատկամավորները իրենք առաջի հերթին սпасարկում են Հայաստանի քաղաքացիներին։ կաղաքաց, Եվ նույնիս այս տեխնազույցությունը, որը value մեգնարկում է, ça ոչ թե իմ դարձիկով Ռաֆու կամ Սերժի Байկարնը, անկամ Ժարանկության կամ հանրաբեդագանի, այլ Հայ քաղաքացու բայրը իր երգրի իր ինքնության եւ իրավունքների համար ցանկավ բանն օնցան Դուգասացիկ եւ հայտարարությունը կարել ժառանգությունը ախորթայինական ընտրություններից հետո որ կեղծված են եւ լեգիտիմ չէ ճանաչել ընտրությունների արդյունքները որը իհարկե գնահատական ներտվել է դրական եւ ընդհանուր առմամբ ընտրատեղամասերի շուրջ կեղտիքների մասին է նշել համատարած այդ միսով որակելով ոչ լեգիտիմ այն ընտրերը ձեր ժառանգություն կուսակցության համամասնական ցուցակի ը պատգամավորներան գրբած պատգամավորներան ինչու չհраժարվեցին մանդատներից այդ դեպքում եւ դուք էլ երեքամիս անց հраժարվեցի ինչու դա չարեցիք այդ դեպքում նախևառաջ նախևառաջ սա համաձայն մոդեցում էր Ա, մի ցուսագով եւ ես կգնում եմ որ հերթական անգամ Հայաստանի ինտերգան բազմության մեջ ունեցանք դեֆակտո արդյունքներ գամ այդ դեֆակտո արդյունքների 바탕ով դու ը շարունակում շարունակում ես բայքար օգտագործում ես ամպիոնը անգամ այդ անօրեն անարթար վիճակում փորձելով կոնե հարցեր բարձրացնել կոնե հագակշիր հանդիսանա կամal դու ես գնում եւ ոչ մի բան չես անում նրանք ովքեր 5 տարի առաջ ասում էին որ wire drag մանդատները իրավիճակ ստեղծեք եւ այն եւ այն իրենք հետո որ մտան խորհրդարան այս անգամ արդեն մորացան այսպես գային կոնգրեսին նկատում եք ես ասում եմ բոլոր նրանք ովքեր մտան խորհրդարան եւ իրենց երեքը որոշել են հիմա չմասնակցել իրենց արկելի բաժանին, դա իրենց իրենց որոշումն է։ Բայց իրենք են օրինագի համար որ պիտի հարց տան թե ինչու համար այս ա, այս բայคารը։ Ես բարձրագույնը ասում եմ, որ հարկում են բոլոր որոշումները, միայն թե ոչ մեկը թող փորձի թող չփորձի համոզել հայաստանի շարքային քաղաքացուն, որ արդեն որոշված է ես չգամ ընդրություներում ուրեմն գան խորոշված է մրցագից չգա մենք էլ չգային չգայինք չգային 5 տարի առաջ նախագահականում կամ 10 տարի առաջ բայց մենք զորակցացեցինք անդիմադիր տեխնաձույին մենք բայց քարոզարշավներին չէիք մասնակցում դուք ուղղակի հայտարարեցիք ձեր զորակցության մասին այսինքն գործող ռազմական քայլեր մենք նկատի ունեմ Լևոն Տեր-Պետրոսյանի դեպքում Ստեփան Դեմիճյան դա նկատի ունեք չէ՞ ես Ստեփան Դեմիճյանի քարոզարշավի ակտիվ մասնակիցն էի մասնագյուցը ժառանգության անդամները ներգային վերջինախակական ընդդուներում հրաբարագում է ես ալցելեսի հրաբարակ ուզում եմ ասել որ մենք մենք ճանսնավորեցինք այն բանը որ մենք չգանք ուրեմն մենք դունենք ես մենք, մենք մասնակց ե եւ հիմա ժամը եկել է որ մարդիկ հասկանան որ միայն բայคารով նե այն դниц դուրս գալով է որը կարողանան փոխել երկիրը։ Բարոյն Հովանեսյան, երկար ժամանակներ շարունացան եւ ազատ դեմոկրատների միջև քննարկումներ էին ընթանում դաշինք կազմելու շուրջ, հա? Բայց ի վերջո այդ դաշինքը տեղի չունեցավ։ Նույնիսկ քննարկում այսպես խոսակցություններ եղան որ իշխանությունները խանգարեցին այդ դաշինքի ստեղծմանը եւ ապաստոեն ազատ դեմոկրատների անթամները պարզապես են գրկվեցին մուտք գործեցին ձեր ցուցակ, համա մասնակցան ցուցակ։ Ինչու՞ տեղի ունեցավ ի վերջո այդ դաշինքը։ ը նախ դաշինքինը վախ այդ վախ կար մտավախություն, որ չեք կարողանա հաղթարել այդ 7%-ը։ ժարանկությունը ու ներհետաքից, ուներ գենսակրություն, շատ հստակ որը ասում էր եւ ներողություն բերկում եմ իմ նախորդ ասած մտքերը որ ավելի կարեւոր է լինել ազատ կան ազատական ազգային ազգային եւ ազգայնական ազգայնական եւ ավելի քաղաքացի կան քաղաքացիական եւ մենք ցույց տվեցինք նույն մարդի 1 գիբահով եւ ոստիկանի ջանքեր բրկում մեր պատկամավորը քաղաքացի քաղաքացի ցու շահերներ բահնջում եւ պաշտպանում ա 19 շուներ ցեպագան տեխնաձու։ Այսինքն մենք մենք միշտ եղել ենք այնտեղ ներկա։ Եվ դրա համար այդ հետ ձը եւ ու ներ նաեւ ժողովրդական ժող զորակցություն եւ մենք օրինագի համար երբեւը դաշինքի բահը չենք քննարկա ժառանգությունում։ Խնդիր եղած է որ գնանք առաջ եւ ասենք միասկացեն ձեր ցուսը։ Մясին այլ գուսակցյուների շարանգությամ բրենդի տակ։ Մясին այլ գուսակցություների եւ այլ of եւ եւ մտավորականների, մարտահրավերների աշխանների, երդասարանների հետ եւ անգամ կար ավելի ծերտ համագործակցության առաչակ, որը չընդունվեց եւ բարձրագույն ես, ես ասեմ, որ սղալ չեր, սղալ չեր այդ փորձը, մենք միշտ կնալու ենք համադերման, կոնսոլիդացման, մեկ-մեկ մենք սղալում ենք, եւ եթե ես սղալում եմ սաթիկ, ես ասում ვარ սղալել եմ, աբակա Ա, նախակա բետկենի ճշմարտահոս ամեն ինչից վեր եւ գարտն ասել որ غان ազատ դեմոկրատների մոտ եւ ազատ դեմոկրատներից հերացածների մոտ շատ գարկին տեխնացուներ, հանրային ցարայողներ, պրոֆեսիոնալներ, երդասարտներ սփխալ չerdա, բայց ես գարձում եմ որ մի հոգի, մի հոգի իր անձնական ա վարկի պատճառով Խաչիկ <հաչի> Հոկոբելյանին նկատի ունեք, որի մասին իդեպ դուք երբևէ չի եղել ձեր գործունեության ընթացքում, որ դուք որևէ մեկի մասին այդպես կոշտ արտահայտեք, ինչով է պայմանավորված, որ մարդը որը ձեր շտաբի պետն էր, հուսակության նախագահ, Հոկոբելյանի մասն է խոսքը, դուք անванныеք ճակերտավոր տղամարդ։ Այսինքն երբևէ Ռաֆի Հովանեսյանը չէ աս մարդուն անվանել ստախոս եւ այդպես մենք մեծ բդանք ի՞նչ տեղի ունեցավ։ Մենք մեծ բդանք, մենք մեծ բդանք ընդհանուր բայկարի մեջ, համաձայն բայկարի մեջ եւ այդ բայկարը ընթադրում էր բարդագանություններ հանցնարությունների գդարում, շատ կոնկրետ եւ դարադեսակ ոչ միայն մի հատ։ Եվ пастоրեն դուրս եկավ, որ այդ ամեն ինչը անհիմներ, չհասելու համար նախա Ափսոսում եք։ նախա-նախա-պատրաստված։ Ուր եւ ես կարծում եմ, որ դժգոհությունները նաե որ դուք ունեիք էքստագ ինչ твоմ է որ ուներ նաև ազատ դեմոկրատներից հերացած հատվածը ոչ այնքան գաբուներ ժառանգության բաֆվացկի դաշինք կամ ոչ դաշինք այլ այն բանի հետ որ ա, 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 մեկ հոգին փորձեց իր անձնական բնավորությունը եւ հետաքիզը իջեցնել մի ոչ կազմընթացի վրա եւ ես պատրաստ չէի ես պատրաստ չէի անցնել այդ գործընթացի շարունակումը նույնիսկ եթե նախնդրական վիճակը եւ շատ անհարմար էր եւ մարդիկ սկսեցին այդ այս այդ անգամ այդ քաղաքական աննբադակահարմարությունը բավական չէր ինձ հերոբահելու ճշմարտախոսությունից եւ դրա համար ես ասում եմ որ ես չեմ վախենում որ Երբեւե չէր եղել որ դուք այդպես ճոշտ հայտարարություն արել եք ես ես ճոշտ հայտարարվել եմ ամենա մեր նախագաների նկատմամբ բայց շատ անգամ հարվածները եւ դու մի քուցե կարող ես համաձայնվել այս հարցում գալիս են ամենամոդիկ տեղերից իսկ դու կարող ես կոմեջ դա ըստպես կանոնագարկել բայց երբ որ դա խաղում է մի ոչ ժողովրդի հոսանքի գուսակցության ճագադակրի հետ ուրեմն ես ամբայմամ við դի բարձայանը ես գրգնում եմ դա սխալ չէ ես իմ ես համարում որ դա անհրաժեշտ փորձել մենք պիտի շարունակենք վերգուսակցական լծումներ դալ որտեղ այս բայքարը մինչև Պետրվար 18 գուսակցյան հետ գապչունի մենք վայր ենք տնում գուսակցական մերդրոշը եւ գնում ենք համակահակասիական համակահական լծումների եւ դրա համար մենք բադրաստ ենք համագործակցել բոլոր-բոլորի հետ և մեր հանցնաժողովի անդամները օրինակի համար massamp եղել են ազատ դեմոկրատների գուսակցունis եւ մենք պատրաստ ենք նույնպես իրենց այդ ջամփաննել։ <ýdream> Եթե եթե եթե, եթե իհարկե գա այն նույն մարդկային քաղաքական քաղաքացիական բարիգամկը, որ մեր համարում է կարծես թե չեն սատարել դուձ։ Ես ես գ Կակացյան, Հոսանկի, Սերժ Թանկյանը արդեն արդ already իզոռացիոն հասկը, վստահam որ այդ շարանը կշարունակվի։ Ես բարձրապես ասում եմ հղում գادرելով հարկելի հիմա հարկելի այդ баронին, որ այս թեմամ փակված է, սա մեջբերում իրեն, որտեղ ինքը այդպես է իր համազանությունները դալիս արդբեր հարցերում դիմա արդեն այլ ընթաթեքստը դալիս այդ բaragabaktsiap, բայց արդեն դա իր եւ աստծո միջեւ եւ ես ես գնում եմ գնում եմ առաջ։ Իսկ բան նման, ցաննացի՞ծ էս համար այն փաստը, որ դուք զորակցել եք տարբեր քաղաքական գործընտհաստերում, ընդդիմադիր լիդերներին, առաջնորդներին եւ այսօր կարծես թե իրենց կողմից սատարում չի երևում զանը չը մարդկայինորեն մի քուցե կո, դարրուի նագե ցավալիը ամայն մանջը որ կյանքում ամեն ինչ փոխադարձվում է հա բայց զ, դարագան բարոյականության կամ քաղաքական espèce դղամարտության դեպքում ինձ թվում է դի բի, այդ հաշվարգը գնար Ա, ես չեմ բացարում որ առաջಿಗաշարժ ընդհանցը կլինի այն ուղությամ որ i virtual լինի այս այդ անհրաժեշտ կոնսոլիդացիան, բայց նաև մենք պիտի ասենք, որ մեկ-մեկ մենք ոչ միայն բարձր ազգային իդեալներ ունենք ազգային ողնաշար, այո, մեկ-մեկ մենք փոքրիկ ենք, մենք վախկոտ ենք, մենք խանդոտ ենք, մենք մենք ավելի շատ գուզանակ մեր հագարագորթի հաղթանակը, քան մեր ընկերոջը, սա նաև մի մի դա հակական է, հա, մի հատկանիշը, որ մենք մենք պետք է կարողանանք հաղթել, բայց ինձ համար ավելի կարևոր կան ցանցացած աշխատողական բաշտ, ստանդարտում, որը ես կողջունեի, ցանցացած ուժի գոմից, այն է, որ Հայաստանի շարքային քաղաքացին ինքը մասնակցի, ինքը байքարի եւ ինքը չսպասի, որ Ռաֆու կամ որեւէ մեգաթեխնազու շուրջ ինքը համախմբվի, այլ ինքը դանի օրակարգը եւ չհետևի որեւէ մեգի ճագադակրաբաշտ, ասես հրահանգներին, որ Աх, արդեն խախտ չկա, غان խորոշված է, ես կարծում եմ, որ սա ամենա թույլ մարդու առաջարկն է եւ այդ 100 հազարավոր հայերը, ովքեր մասնակցեցին ամենա անարդար պայմաններում 8 ամիս առաջ խորհրդարան անդրություններում, հիմա արդի ունեն դիդարգելու, կոմնորոշվելու եւ ի վերջո որոշելու այդ թե ի՞նչ են ուզում փոխել իրենց երկիրը, թե ուզում են այսօրվա վիճակի շարունակակը։ Պարոն Հովանեսյան, իհարկե դուք հաղորդման քարոզարշավից մեկ օր առաջ եկաք, շատ հախտական տրամադրություն ունեիք, հրաֆ տրամադրություն, բայց այնու ամենայնի դեպքում եթե Պարտպեկ եւ Սերսարքսյանը հախտի որևէ պաշտոն տեսնում եք, որ կարող եք համաձայնել աշխատել։ Գարձում եմ, որ եթե լինեն ազատ արտահրndությունները գունենanak նոր նախակա, նոր նախակայություն նախակա, եւ ագնհայդե արդեն բոլոր հարկանքը ունենալով պարոն հայրիգյանի, հրան բակրաջյանի, մելիկյանի անկամ ունիչների նկատմամբ որ հիմնական պայքարի ի վերջո կգնա իշխանական շրջաբաթի եւ քաղաքացիական համադերվող նոր շարժման միջով եւ այստեղ ես կարծում եմ որ ազատ արտահրndությունների դեպքում որը կստանում է գործող նախակա։ Ուրեմն ես կարծում եմ, որ գունանան կնոր նախակա եւ ես բադրալ եւ ես դելու դեպքում պատրաստ եք։ Օրինակ հրանտ բագրատյանը պատրաստ էր նույնիսկ հանուն երկրի շահերի նույնիսկ պահակ աշխատել, այսինքն այնպես։ Եթե եթե ազատ արդարանդությունը եւ գունանան դեյուրը նախակա, ես ես համագործակցեմ Հայաստանի հանուն Հայաստանի աբակային, բայց Այդ դեպքում ես պարզապես ասում որ ոչ մի ան պատրաստեմ շնորհորել այլ ընդունել շնորհառանքը որտեղ մենք հաղթելու ենք անպայման եթե լինեն ազատ արտահայտընդրություններ ուղագի ներկայդրությամբ անհրաժեշտ է գործող նախակայ իմ հիմնական մրցակցի գերեցիկ ջարերի դրույթներից հետո որ ասում է եվրոպական չափանիշներ ազատ արտահայտընդրություններ այս մի օրվա մեջ վաղը սկսում է Ինքը աբահովածնի ամենից եւ մի քանի օրինակներ դամ։ Բայց մի քանի օր առաջ հայտարարում էինք, որ շնորհավոր եք հաղթող Տեքնացուին, այնուհետեւ այնուհետեւ այնուհետև ասացիկ, որ Սերս Սարկիսյաննի հաղթանակի դեպքում չեք պատրաստվում նրան շնորհավորել։ Ես ես ասում եմ, սահմանախթրիս գդերված լրակրողական ինչը մտածումները։ Որ դեպքում չեք շնորհավորի։ Ես կգնում եմ, որ մենք եթե ունենանք գործող նախագահի խոստացած Բարձր զայնած ընդրությունները մենք ունենանք նոր նախակա, չորրորդ նախակա, չորրորդ նախագահություն եւ ես կընդունեմ նրա եւ մեր համակարգակացության շնորհավորանքները եւ մենք կանցնենք գործի 5 տարի այս մեր երկրը փոխելու համար։ Եթե լինեն դեյուրեն ընդրություններ եւ մեկ ուրիշը հախտը, ես իրեն գշնորում, եթե եթե ազատ արդար ընդրություններ են եւ մենք կդիտարկենք համագործակցությունը հանուն աբակայի, բայց հիմա ուզում եմ 2-3 խոսք ասել, եթե թույլ տասինք։ Նայեք, անրաժեշտ է որ այդ խոսքը գործի վերածվի եւ մենք բոլորս գիտենք որ հսկա վի անթոքա այդ այդ երկուսի մեջ անրաժեշտ է որ իմ հիմնական մրցակից գործող նախակա այս եսկի շերվանից հետո այսին այս, այս հաղորդ, հաղորդումից ամիջաբես հետո երբ որ սկսվում է կարոզաշավը ինքը առանց որևէ երկմտանկի կամ ուգացի Այնքա ցույց տա, որ այստեղ ազատ հավասար դաշտ է։ Այո, ա, մամուլը հերստադեսությունը անցյալի համեմատությամբ բացվել է, բայց անհրաժեշտ է, որ ինքը ցույց տա, որ այդ շտաբի բեդը, այդ մարս բեդը, այդ քաղաքաբեդը, անվտանգության բեդը, ոստիկանաբեդը, ով որևէ ճեվով ուղագի թե անուղագի, հայտնի թե թաքուն ինքս սպառնակահակացներին, ագնարգի, գյուղաբերներին վախեցնի, ուսուցիչներին, դնորենների, բժիշկների եւ ամենաահաւորը զինվորներին ճարաշահի այս կամայունությամբ կվեարկելու։ Ես կարծում եմ, որ իեսկսպանը կարելի է համարել, որ մենք կնում ենք, թե բի դժվար օրեր հերթական դեֆակտո ընդրյուններ, որ չի բերելու լավ բան։ Այս վերջի մի շապտվա ընթացքում զուդ ներքին գազམ་երբչական նպատակով շրջել եմ երկիրը եւ արդեն այստեղ և ինձ ուղեկցում են ինձ հետ ում են համակահայքացն նկարում են հիմա ես հիմակվանից հայտարարում եմ որ այս 28 օրերի ընթացքում ես չեմ ու ուզում որ pedagog budget-ից որևէ լումա ներդրվի իմ անվտանգությունը ցեփական երկրում ապահովելու համար եւ եթե որևէ անվտանգության ծարայող ոստիգան Հետևաբար դուրս է գորզարույթներից ես այդ հարցը պիտի բացառեմ այդ մրցակցին։ Պարոն Հովանեսյան, ստիպված պետք է դիմանակ դրան։ Բայց պարոն Հովանեսյան, 2008 թվականի նախագահական ընտրությունները կեղծված էին, կեղտիքներ կային, թե ոչ։ 2008 թվականին։ Այո։ Բայց դուք մասնակցեցիք Սերսարքսյանի երթմնակալությանը եւ շնորհավորեցիք։ Այն դեպքում Մարտի Մեկյան դեպքերից հետո եւ այլն։ Ես սա, գիտեք, սա, սա, սա Հայդնի, ասես կոլաժը, որ որն է դա կոլաժը, կոլաժը։ Ու մասնակցել եք ջերթմնակալության արարողությանը։ Շնորհավոր եлек։ Yes, համարում եմ, որ մասնակցել եմ այո, չեմ շնորհորել։ Շամպանի բաժակ չեմ բարձրացրել։ Ոչ, Սերվաստ մտել եմ մարդի մեկից հետո։ Բայց ինչու է գնացել։ Այդ դادر քրա բարագով, որը նայվ ինձ եւ քեզ եմ պատկանում, նստել եմ ը ներկայ եմ եղել, որտեղ pedutian ռեկավարը դեֆակտո իր բարդականությունները ստանցնում էր եւ ես, որբես իր անդի մախոս, ոչ թե համարում եմ, որ ինքը կոյություն չունի կամ ոչնչություն է այլ համարում եմ որ ինքը եւս ունի հետաքից ինքը նաեւ ունի ավանդ եւ իմ անդիմախոսությունը լինելով է ոչ թե հերագա կամ բոյկոտով այլ իմ ներգայությամբ եւ ես փորձեցի կոնե դա ցույց տալ բաքվում որտեղ ես գնացի ոչ թե հերոսանալու այլ իմ քաղաքացիական արանցին ծարայությունը մատուցելու եւ ես հիշեցի ին վերաթարցին համոսահյանին որ Ոչ մեկը, թող Հայաստանը կամ հայաստանի քաղաքացուն բացակայ չդնի։ Ես կարծում եմ, թե արդասամանյան մեր արակելությունների մեջ, թե մեր երգրի ներսում մենք միշտ ներկա পিডի լինենք, եւ թող ոչ մեկը դա չշփոթի, ինչ որ դեյուրը ընդրյունների ճանաչման հետ։ Պան Հովանոսյան, նախական տրվելու դեպքում ովքեր են զբաղեցնել օրինակ աշխատապետի պաշտոնը արդորսնա խարի պաշտոնը ընդ թված է դրսումել չէ իրենց կաբինետների մասին հայտարարում են նախավայր ժամանակը ժամանակը կա իմ իմ ጋզիկով նման նման ես ուղղվանից կհայտարարեք որ վահանից կարոչ հայտարեմ երբ որ արդեն զարկանա հասունանա այդ բա գհայտարարեմ ներգդրությամբ օրինակի համար ես որևէ 1.7 բանակցชัน մեջ չեմ։ Դե արևմտյան պրակտիկայում էլ ընթွန်ված է հայտարումեն իրենց կաբինետների մասին։ Ես ես ապակերացնում եմ, որ երբ որ ժամանակ գա այդ առաջի գաշապաների ընդացքում կհայտարարեմ իմ ապակերացած գարավարական գազմի եւ դադական իշխանության մասին, որբես տեսակներ, տեսակների առաջարկ, ոչ թե արդեն որբես բանակցված։ Եվ այնտեղ դուք կգտնեք իմ գարապարական քաղաքական քաղաքացիական մոդելսում որտեղ մեծ մասը կլինեն անկուսակցական մասնակիցներ եւ կուսակցական բադկանայինություն ունեցող մարդիկն darkอำնադարფერ ուսակցումes ես որևէ մեկի հավատակնիչ չեմ եւ կարծում եմ որ մենք պիտի գնանք ազգային համադերման համազայնության եթե վերջաբեես ունենանք Ազատ Արթար եւ դեյուրի ընդրյունը Պարհովանյան, էսպես ինֆորմացիա կար եւ ձեր ուսակիցներն էլ դեռ ամբողջությամ տեղյակ չէին։ Նշվում էր, որ դուք Ձեր շտաբի պետին այս անգամ հրավիրելու է Ամերիկայի Միացյալ Նահանգներից լրատվամիջոցներից մեկը, հիմա չնշեմ, բայց ձեր ուսակիցները տեղյակ չէին, նույնիսկ անոնքն էին նշվում, որ Կարինի Ձեր որդու ընկերն է, որը Մարշալ Բաղրամյան, Հովանես Բաղրամյանի ազգականն է, Օբամայի նախընտրական արշավին է մասնակցել օրսն եմ կբացատրեմ իսկ գիտեքինչ դա ինչ է ինչ խոսակցություններ են ով է լինելու շտաբի պետը ես շատ չեմ ուզում հիմա շատ խորանա այս 20 դարվային փորձարարության վրա այս իրական ճոշտ հայաստանի վերաբերյալ ես վարժվել եմ ցդերի գեղձիկների ոչ մի քիչ շատ կոնկրետ չի նշված։ ես ուզեմ ասա որ այսպես ագնարգների ցեղարծակումների բիտագավորումների եւ ցեղարծակում։ Բայց ցեղարծակում չի, այլ կարծես թե լավ մասնագետ է։ Շատ շատ բարի լուր է հան ամեն մատացա, ես խնդրի չունեմ։ Պարզապես օրինակի համար դուք ներկայացում եք որպես լուր, դรามա, ասում եք։ Ես ուզում եմ ճշտել ինֆորմացիան, ճիշտ է հայրըս։ Նոյեմբերին դարձավ 80 տարեկան, ես գնացի Լոս Անջելոս իր ընկնարարելի ջամփի վրա ինքնատիերով ինչ որ միջադեպ եղա, որ ես մասնացի։ Այո, մարտուն փրկեցին, մասնացեցի իմ իմ գերների հետ ինչ-որ բան։ Հա, օրինակ, ասիներ խոսքը, որ մարտուն։ Այո, ուզում ասել մարտիկ ուզեցին դա ցարքել ինչ որ PR-ի ակցիա։ Բայց այնտեղ դառնակ էր, պարոն Հովանյանցյան, պատմում էր քաղաքացին օկտոբերը, որ մարտուն կյանքը փրկել է, կհենց այնպես է կնստել, կարծես ոչինչ չի եղել ու առանց աճի հարցելու։ Շատ, ինքն է փոխվում է դրանից, հետո վրա ինքս կդੱਸ տա ահազանգային բահը, այսպես դարագազնիկ եւ դա։ Բայց շատ մեծ արձագանք դա մարտի։ Բայց դա պարզապես ուզում ասել, թե այդ հարցը, թե Բաքու գնացի, այս ես չեմ որ որոշելենք Բաքվի Ջամգեդը, Դամբորս դարի տարածը ուզում ասել, այս նույն ճիշտ է, որ սա Shadowly Barry-ն է, այսպես կոնկրետ այս շունալի երդասարտը կապակնի այդ 예զագի հայաստանցի ը գամավորների տվին, ովքեր հիմա ապրում են մեր համաներիս դուրս, ով որոշել են մի ամսով կալ, եւ որպես գամավոր պետական լինում։ Իսկապես ինքը մասնակցել է Օբամայի այդ նախաձեռնական աշխատանքին Վաշինգտոնում, الكونգրես الكونգրեսական միջավայրում, ինչպես նաեւ գործող Ամերիկայի գործող նախագահի արշավների ընթացքում ունեցել է իր ներդրումը բայց այն որ Հայաստան տեխնոլոգիաները իննտական դիրապտում է երուսան այդ տեխնոլոգներ որին սովորեցնեմ արդենսoverlinel թե ինչ հակնվել կամ նման շատ շատ լիեր դասանալ ելերում ես որպես ստաբիպես դա դժ դեր գություն չէ թեև ես շատ հպարտ եմ բայց համակարգող է այս տղանը լինելու հա ոճ ոճ ինքը չի լինելու Շատ լավ, այնուամենայնիվ եւ Պարն Հովանեսյան ի վերջո հստակեցվեց վերջնական օրեն ձեր կարկախոսը, որտեղ տարբեր տարբերակներ կային, որոնցից էլ նաեւ հնարավոր է, որը որը նաեւ նշանակում է հնարավոր չէ, մի քիչ, այսպես հնարավոր է, հնարավոր չէ բառախաղը մի քիչ որը ես ես որەوە բան չեմ կարող ասել, կամ հորինել, կամ յերազել, կամ որոշել, որը բիդի բյուրեղյա ը դժմար դություն լինի, որ պիտի ընդունվի բոլորի կողմից։ Միշտ էլ Հայաստանյան մտայնության եւ սրա մտության շրջանակերո մինչ միշտ պիտի քննադատողներ հայթողներ լինեն, ինչը որոշեմ։ Բայց այս դեպքում ես ասում եմ եւ ասում եմ, որ գանխորոշում եմ միայն աստված։ Մնացածը մեր ձերքում է։ Փետրվար 18-ից հետո որևէ մեկը ը չ Բորոքի խավարի մասին այսօր մենք պիտի որոշենք՝ Ստվերի Հայաստան, թե Լույսի Հայաստան, սա ոչ գրտնեմ, սա ոչ թե Ռաֆի Սերժը, կամ հանրապետական ժառանգություն, սա հայ մարտը միգոմից եւ իշխանությունը մյուս կոմից եւ այս դեպքում եթե մենք աշխատենք, ցանցանանք, դառնանք քաղաքացի, հաղթահարենք սեփական վախը եւ օտարվածությունը եւ կորոզությունը եւ մեծամտությունը, ամեն ինչ հնարավոր է Ամեն ինչ հնարավոր է, ፓստորեն։ Պարոն Հովանեսյան, ես իմ հյուրերին այնպես եմ ցտածել, որ վերջում մի հարց այն ու ամենայն իմ ուղում եմ։ Դուք Ձեր մեղավորությունը ինչ որ process-ների, ինչ որ արցունքներիում տեսնում եք, թե ո՞չ։ Այո։ Ձեր մեղքի բաժինը։ Այո, իհարկե, եւ կարծում եմ ես գիտակցում եմ իմ մեղքի բաժինը аվելի կան բեդքեշ հատ անգամ եւ ուրիշների փոխարեն դա նաեւ նա իմ տեսակն է ես իմ վրա ën վերստում հարվածը շատ հարցերում Ա, ուրիշների փոխան ովքեր 탉նվում են իրենց մեխքերի հետեւը իմ մեխքերը аվելի շուտ ոչ թե գործած քայլերի այլ չգործածների մեջ այսինքն ես իմ մեջ եւ աշխատել եմ այդ ուղությամբ իմ մեջ պետք է նաեւ խարսխեմ որ Աստված գյանքը դével եւ հիմա ես ուրիշներին հայցում եմ Ղազախստան որ պայքարեն, միայն պայքարի միջոցով պիտի հաղթենք եւ այս անգամ իսկապես պիտի հաղթենք։ Բայց դա ես ինձ ասում եմ ամեն օր, որ, որտեղ ամեն մարդ ունի իր ցավը, իր դարաբանքը, իր ֆրուստրացիան եւ ասում ես արժի թե չէ։ Դրա համար ես իմ մեղքի բաժինը ունեմ, բայց իր դարբերքյուն շատերի ես նաեւ ունեմ այդ հատկությունը ընդունելու այդ մեղքը, ընդունելու այդ սխալը։ Եվ եթե մեր քաղաքացիների համար ճշմարտ data խոսությունը արժեք է, որ նախakha այո, պիտի լինի Ա, ունենա լիդերի հաշគանիշներ, ես կարծում եմ որ նաև անհրաժեշտ է, որ այդ հանրային զարայողը, ով անմնացորդ պիտի 5 տարի ծարայի, հետո իր մեծագույն բաժինը պիտի լինի փոխանցել իշխանությունը հաջորդ սերունդին, ոչ թե հարստանալ, ոչ թե բիզնես ծածել իրեն համար ամենամեծ, ամենաբարձր արժեքը հաշվետությունն է եւ ճշմարտախոսությունն է եւ գարձում եմ որ այդտեղ ինչ որտեղ ես փորձում եմ քավել այդ մեխկերը որ այո ես կատարել եմ Շնորհակալ եմ պարոն Հովանեսյան շատ հետաքրիր ու իսկապես շատ անկեղծ զրույցի համար եւ ձեզ իսկ հաջողություններ араչի կապումներում հաջողություն հարգելի հեռուստատեսի տող այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ գիրակի բարի գիշեր